Բիբինը ճիշտ է արել ըստ ինձ, որ չի եկել լսումների, իր նամակը բացադրում է պատճառը։ Ինչ իմաստ ունի գալ լսումների, որտեղ պատգամավորները մեղադրում են քեզ նրանում, որ դու ցնկացրել ես այդ ընկերությունը։ Եթե ձեր ղեկավարությունը որոշում է ընդունել, որ այդ վիճակը ընդունելի է եւ 24 միլիարդ դրամ, ինչպես ասաց Շարմազանովը, պիտի ժողովրդի գրպանից վերց հանվի, դա ինքը շատ բարի բուն իմաստով ճիշտ ասաց, որովհետեւ Հայաստանի վերնախավը չի վճարում էլեկտրաէներգիայի համար։ Քաղաքական պաշտոններ զբաղեցնող մարդկանցից ոչ ոք էլեկտրականության եւ գազի համար չեն վճարում։ Ըստ տեսուչների, տարածվող տեղեկությունների, տեսուչները պարզապես վախենում են մոտենան այդ մարդկանց մենատներին, այդ մարդկանց ինչ-որ օբյեկտներին, որպեսզի հաշվիչ ստուգեն կամ ինչ-որ հաշիվ ներկայացնեն եւ այլ։ Դա այն 2% կորուստներն է կոմերցիոն գծով, որը որ ներկայացրել է ՀՀ-ը, որ կան կորուստներ էլեկտրաէներգիայի չվճարման բանով, դա ՀՀ-ի հանրապետական կուսակցությունը եւ ՀՀ-ում քաղաքական պաշտոն զբաղեցնող մարդկանց չվճարվող լույսն է։ Այսինքն ինքը Շարմազանովը բարի բուն իմաստով է ճիշտ ասում, դա ձեր գրպանից է։ Ոչ թե ինքը ասում է, դա մեր գրպանից է, ինքը խոմալ մորակային չի, չէ՞։ Վերլուծում ենք ընդամենը մի նախադասություն։